Պռոշյանի կոնյակի գործարան մասնաճյուղում տեղի ունեցած հրդեհի հետևանքով տուժած 4 քաղաքացու վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը։ 32 և 46 տարեկան քաղաքացիները վիրահատվել են, վիրահատությունը հաջող է ընթացել։ Բացի այրվածքներից վերջիններս ունեցել են նաև կոտրվածքներ, սրունգ, թաթային, հոդերի շրջանում, սակայն մյուս հիվանդների առողջական վիճակում փոփոխություն չկա։ Նշենք, որ 3 Արմավիր գյուղում գտնվող Պռոշյանի կոնյակի գործարանի 30 տոննա տարողությամբ ապակեապատ տարան ռեզերվուարը պայթել էր, ինչն էլ հրդեհի էր հանգեցրել։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն ահազանգ է ստացել 12-ից հետո շուրջ 1 ժամ անց փրկարարները հրդեհը մարել են, հրդեհաշիջման ընթացքում դուրս բերելով 2 դի։ Մահացածներից մեկը Պռոշյանի կոնյակի գործարանի այս մասնաճյուղի տնօրենն էր, մյուսն այստեղ շինարարական աշխատանքներ իրականացնող կազմակերպության ղեկավարը, որը տանիքն էր վերանորոգում։ Դեպքի արդիվ քրեական գործեր հարուցվել աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու հոդվածով։ Քնչական կոմիտեն հաստատում է գործարանի սեփականատիրոջ վարկածը, զոդման աշխատանքները կատարելիս խախտվել են աշխատանքի պաշտպանության կանոնները, որի հետևանքով տեղի է ունեցել պայթյուն։